Դերասան երգիչ Գոռ Եփրեմյանը վերջերս հյուրընկալվել էր Մհեր Բաղդասարյանի տետ-տա-տետ հաղորդման շրջանակներում։ Վերջինս խոսել է ամենաշատ տրվող հարցերից մեկի մասին. Երբ է լինելու Էլենի և Գոռի ամուսնությունը։ Բոլորն են հարցնում, արդեն հոգնել եմ այդ հարցից, երբ ես ամուսնանում, երբ ես ամուսնանում։ Գոռը նշել է, որ հարսանիքի ուշացումը պայմանավորված է հարազատների Հայաստանում գտնվելու հետ։ Ժողովուրդ ջան, հարսանիք անպայման լինելու է, ընտանիքիս կեսը գտնվում է Հայաստանում, երբ որ հավաքվենք իրար գլխի, Միացյալ Նահանգներում կլինի հարսանիքը, մի անհանգստացեք, բոլորի հրավիրելու եմ, բաց դռների օր եմ անելու, կատակել է դերասանը։Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։